Խոշոր բեռնատարները Հայաստան են բերել Եվրամիության խոշոր նվերը։ Բեռնաթափել հնարավոր է հատուկ ավտոկռունկով միայն։ Բեռներից ամենածանրը մոտ 20 տոննա է կշռում։ Հեռակառավարվող ականազերծման մեքենա հանրապետության վտանգավոր տարածքներում մարդասիրական ականազերծման աշխատանքներին աջակցելու համար։ Դա կբերի էական ռիսկերի նվազեցմանը, դժբախտ դեպքերի նվազեցմանը եւ ըստ էության կնպաստի նաեւ տարածքների սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Աղտոտված տարածք, այսպես են ականազերծողները կոչում այն վայրերը, որտեղ կարող են մնացած լինել ականներ կամ պատերազմի պայթյունավտանգ մնացորդներ։ Այդպիսի հողեր կան Հայաստանի 5 մարզում՝ Տավուշում, Սյունիքում, Վայոց ձորում, Արարատում, Գեղարքունիքում։ Նախնական պաշտոնական գնահատմամբ շուրջ 43 միլիոն քառակուսի մետր տարածք։ Հիմնականում տարածքները գյուղատնտեսական կամ արոտավայրերի համար նախատեսված տարածքներ են, ինչպես նաև շատ ենթակառուցվածքներ գտնվում են աղտոտված տարածքներում։ Տարածքների մաքրման արդյունքում հնարավորություն կլինի եւ վերականգնել եւ ենթակառուցվածքները եւ շահագործել գյուղատնտեսական նպատակով մեր պիտանի հողերը։